Ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը երկու նոր պատգամավոր ունի՝ Լիլիթ Կիրակոսյան և Էդգար Հակոբյան։ Նրանք փոխարինել են Սետրակ Թևոնյանին և Սերգեյ Մովսիսյանին, որոնք վայր էին դրել մանդատները և մարզպետի պաշտոն ստացել։ Հերթական այս նիստին խորհրդարանը քննարկելու է 25 հարց։ Օրակարգում է նաև մարդու իրավունքների նոր պաշտպանի ընտրության հարցը։ Իշխող խմբակցության թեկնածուն արդարադատության փոխնախարար Քրիստինե Գրիգորյանն է։ Ազգային ժողովի նախագահի գլխավորած պատվիրակությունն աշխատանքային այցով մեկնել է Վաշինգտոն, այսօր նախատեսված են հանդիպումներ, սակայն պատվիրակության կազմում միայն իշխող քաղաքացիական պայմանագրի պատգամավորներն են։ Հայաստան խմբակցությունը գործողման հրավեր չի ստացել, քանի որ հայտարարել էր, թե կասեցնում է միջազգային պատվիրակությունների մասնակցությունը, պատճառ բերելով քրեական գործերը, որոնցով անցնում են խմբակցության պատգամավորները։ Ընդդիմադիր մյուս ուժի պատիվ ունեմ խմբակցության ղեկավար Արթուր Վանեցյանը, որ նախապես համաձայնել էր մեկնել Միացյալ Նահանգներ, չեղարկել է իր այցը։ Նրա մամուլի խոսնակի փոխանցմամբ թռիչքից ընդամենը ժամեր առաջ Վանեցյանին ազգային ժողովից տեղեկացրել են, որ ներկայացուցիչների պալատի խոսնակ Նենսի Փելոսիի հետ հանդիպմանը հայկական կողմից մասնակցելու է 3 հոգի, և Վանեցյանը նրանց թվում չէ։ Նոր օրակարգը Վանեցյանի սրտով չի եղել, և նա բոյկոտել է Վաշինգտոնյան այցը։ Արաբական Միացյալ Էմիրություններ աշխատանքային այցի ընթացքում նախագահ Արմեն Սարգսյանը հանդիպել է արտաքին գործերի և միջազգային համագործակցության նախարար Շեյխ Աբդալա բին Զայեդ Ալ-Նահյանի հետ։ Նախագահականից հայտնում են, որ հանդիպման օրակարգում առանցքային են եղել տարածաշրջանային անվտանգության և կայունության հարցերը։ Նախագահն անդրադարձել է Արցախի հարցին հետպատերազմյան իրավիճակին, նշելով, որ Ադրբեջանը շարունակում է անազատության մեջ պահել հայ ռազմագերիներին և քաղաքացիական անձանց։ Այս հրատապ խնդրի լուծման գործում Հայաստանն ակնկալում է նաև միջազգային գործընկերությունը, երկրների գործնական աջակցությունը։ Անդրադառնալով երկկողմ հարաբերություններին, կողմերը նշել են, որ Հայաստան Էմիրություններ քաղաքական երկխոսության բարձր մակարդակը նպաստավոր հիմքեր է ստեղծում փոխշահավետ տնտեսական ու ներդրումային համագործակցության համար։ Արաբ նախարարն ընդգծել է Հայաստանի հետ արդյունավետ և փոխշահավետ համագործակցությունն ընդլայնելու Միացյալ Էմիրությունների շահագրգռվածությունը։ Նա մասնավորապես կարևորել է փոխգործակցության խորացումը էներգետիկայի, տեղեկատվական տեխնոլոգիաների, սննդի անվտանգության, զբոսաշրջության ոլորտներում։ Նախարարը նաև պատրաստակամություն է հայտնել առաջիկայում այցելել Հայաստան։ Արմեն Սարգսյանը մայրաքաղաք Աբու Դաբիում ձեռք է բերել ևս 1200 մեգավատանոց արևային էլեկտրակայան կառուցելու պայմանավորվածություն։ Մազդար ընկերության գլխավոր գործադիր տնօրենի հետ հանդիպմանը նախագահը նշել է, որ Հայաստանի վերականգնվող էներգետիկայի ոլորտում ընդհանուր առմամբ 400 մեգավատ ծավալով նախագծերի իրականացումը լավ հիմք է ավելի լայն գործակցության համար և կարևոր քայլ է մեր երկրի էներգետիկ համակարգի դիվերսիֆիկացման ուղղությամբ։ Ակնկալում են, որ այս ծրագրով հիմք կստեղծվի երկարատև համագործակցության համար, ասել են նա։ Նրանք խոսել են նաև Հայաստանում հողմային էներգետիկայի ոլորտում նույնպես մեծածավալ ներդրումներ կատարելու հնարավորությունների մասին։ Հայ-թուրքական բանակցությունների հաջորդ վայրը կարող է լինել և Երևանը, և Անկարան։ Ազատության հետ զրույցում ասել է անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը, նշելով, որ հայկական կողմը բաց է քննարկելու բանակցային տեղի տարբերակներ։ Անդրադառնալով նախապայմանների ռիսկերին, որոնց մասին հայտարարում է ընդդիմությունը, Արմեն Գրիգորյանը վերահաստատել է, որ միջանցքի հարց չի քննարկվում։ Դա մեզ համար կարմիր գիծ է, և դրա մասին տեղյակ են բոլորը, և Ադրբեջանը, և այն երկրները, որոնք ինչ-որ կերպ առնչվում են Հայաստանի հետ, ասել է անվտանգության խորհրդի քարտուղարը։ Իսկ մյուս խնդիրները պետք է քննարկվեն, կողմերը ըստ նրա պետք է փորձեն հասկանալ միմյանց մոտեցումները։ Գրիգորյանի կարծիքով, եթե շփումների այս պատուհանը ճիշտ օգտագործվի, հնարավոր է երկարաժամկետ կարգավորել Թուրքիայի հետ հարաբերությունները։ Պաշտոնական Բաքուն ողջունում և աջակցում է հայ-թուրքական բանակցությունների մեկնարկը, ըստ ադրբեջանական լրատվամիջոցների հայտարարել է Ադրբեջանի փոխարտգործնախարար Խալաֆ Խալաֆովը։ Այսօր տարածաշրջանը պետք է զարգանա դեպի խաղաղություն և կայունություն, այս նպատակներին հասնելու միակ ճանապարհը տարածաշրջանի երկրների միջև հարաբերությունների կարգավորումն է։ Թշնամանքից հրաժարվելը, վստահության ամրապնդումը, տնտեսական կապերի զարգացումը, հաղորդակցությունների բացումը և համագործակցության միջավայրի ձևավորումը, ասել է նա։ Փոխարտգործնախարարը հույս է հայտնել, որ հայ-թուրքական երկխոսությունը մեկնարկը կարագացնի Ադրբեջանի և Հայաստանի միջև հարաբերությունների կարգավորման գործընթացը և երակողմ հայտարարությունից բխող պարտավորությունների կատարումը։ Ավելի վաղ հայ-թուրքական երկխոսությունը և բանակցությունների միջոցով արկատարածայնությունները կարգավորելուն ուղղված ջանքերը ողջունել էին Միացյալ Նահանգների պետքարտուղարությունը, Եվրամիությունը և ՆԱՏՕ-ն։
Բաքուն ցավալի եւ վտանգավոր է համարում հետ կոնֆլիկտային շրջանում հայկական քարոշչությունը 31 տարի առաջվա ջարդերի մասին։ Հայտարարել է Ադրբեջանի արտգործնախարարության մամուլի ծառայության ղեկավար Լեյլա Աբդուլլայևան, փորձելով հերքել բազմաթիվ փաստերով հաստատված դեպքերը։ Նրա խոսքով պատմությունները, ըստ որոնց հայերը հալածվում են, դարձել են հայկական ազգայնականության գաղափարական հիմքը եւ հանգեցրել Ադրբեջանի նկատմամբ տարածքային պահանջների։ Հունվարի 14-ին Հայաստանի արտգործնախարարությունը հայտարարությամբ էր հանդես եկել 32 տարի առաջ Բաքվում հայերի զանգվածային ջարդերի մասին, նշելով, որ դրանք դարձան ադրբեջանական ԽՍՀ-ում ապրող հայ բնակչության ոչնչացման եւ բռնի տեղահանման քաղաքականության գագաթնակետը։ Ղազախստանում իրավիճակի սրացումն անհնարին է, հայտարարել է ՀԱՊ գլխավոր քարտուղար Ստանիսլավ Զասը։ Նա նշել է, որ չի կարելի խոսել ինչ-որ ռևանշի կամ նոր բախումների վտանգի մասին։ Նախ իրավիճակը վերահսկողության տակ է։ Երկրորդ, այժմ մեծ աշխատանք է տարվում կատարվածի ամբողջ պատկերը բոլոր մասնակիցներին պարզելու ուղղությամբ։ Եվ իհարկե, այս իրավիճակում բոլորն իրենց համար հետևություններ են առել, ասել է Զասը։ Անդրադառնալով Ղազախստան զորք մտցնելու քննադատություններին, գլխավոր քարտուղարը համոզմունք է հայտնել, որ ՀԱՊ ուժերի դուրսբերումից հետո նրա խոսքով բոլոր այդ զրպարտությունները ուղակի հոդս կցնդեն։ Հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունը կստանձնի անդամ պետությունների պաշտպանությունը գունավոր հեղափոխության փորձի դեպքում, հայտարարել է Ռուսաստանի Դաշնային ժողովի Դաշնության խորհրդի խոսնակ Վալենտինա Մատվիենկոն Ռոսիա մեկերուստալիքի եթերում։ Դա շատ կարևոր է, ընդգծել է նա։ Մատվիենկոյի խոսքով ՀԱՊԿ-ը Ղազախստանում ցույց տվեց, որ լուրջ կազմակերպություն է և որ պետք է հաշվի նստել այդ իրողության հետ։ Հետխորհրդային տարածաշրջանի ճգնաժամերն ու անկարգությունները Ռուսաստանը հնարավորությանը վերածում գրել է բրիտանական կայքը, նշելով, թե Ռուսաստանը օգտվում է ճգնաժամերից ամրապնդելու իր ներկայությունը և մեծացնելու իր հզորությունը հետխորհրդային երկրներում։ Ըստ կայքի, արևմուտքը փորձում է սահմանափակել Ռուսաստանի ազդեցության գոտին, սակայն Ղազախստանում անհաջող հեղաշրջման փորձը ապացուցեց, որ Պուտինը լավ է սովորել հաղթել իրեն շրջապատող անկայուն դաշտերում։ Հյուսիսատլանտյան դաշինքը երբեք չի համաձայնի իր զորքերը դուրս բերել 1997 թվականից հետո անդամակցած երկրներից։ CBS կանադական հեռուստակայանին տված հարցազրույցում ասել է ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Յենս Ստոլտենբերգը։ Դա ըստ էության կնշանակի, որ մեր դաշինքի անդամների կեսը զրկվելու է ՆԱՏՕ-ի պաշտպանությունից, այդ դեպքում տվյալ երկրները ՆԱՏՕ-ում կդառնան երկրորդ դասի անդամներ։ Մենք երբեք այդ քայլին չենք գնան, գծել է գլխավոր քարտուղարը։ Միաժամանակ նա հայտարարել է մեկ այլ զիջման անհնարինության մասին ՆԱՏՕ-ն ըստ Ստոլտենբերգի չի զիջի միջազգային անվտանգության հիմնարար սկզբունքը, այն է ցանկացած երկիր իրավունք ունի ընտրելու անվտանգային իր ճանապարհը միանալով կամ չմիանալով որևէ դաշինքի։ Օրեր առաջ Ռուսաստանը Միացյալ Նահանգների և ՆԱՏՕ-ի հետ ապա ԵԱՀԿ մշտական խորհրդում քննարկել է անվտանգության երաշխիքների հարցը։ Կողմերը համաձայնության չեն եկել, բայց նշել են, որ կշարունակեն բանակցությունները։ Ուկրաինայի տարածքում հարցակողական զինատեսակների տեղակայման հնարավորությունը չի բացառել Ռուսաստանի նախագահի մամուլի քարտուղարը CNN-ին տված հարցազրույցում։ Միաժամանակ Դմիտրի Պեսկովը հերքել է մեղադրանքները, թե Ռուսաստանը պատրաստվում է ներխուժել Ուկրաինա։ Համացանցում նաև հայտնվել են կադրեր, թե ինչպես է գնացքը ռուսական Իսկանդեր համալիրներ տեղափոխում դեպի ուկրաինական սահման։ Ավելի վաղ Մոսկվան հայտարարել էր, որ մտադիր է ապահովել Դոնեցկի և Լուգանսկի շրջաններում բնակվող ռուսաստանի քաղաքացիների պաշտպանությունը։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը այս շաբաթ Մոսկվայում բանակցություններ կվարի Իրանի իր պաշտոնակից Իբրահիմ Ռայիսիի հետ, հաղորդում է Ռոսիա մեկերուստալիքը։ Պուտինն ու Ռայիսին նոյեմբերին են հեռախոսազրույց ունեցել, այնուհետև առաջնորդները քննարկել են երկարաժամկետ համագործակցության նոր փաստաթղթի մշակումը, երկկողմ խոշոր ներդրումային նախագծերը, Իրանի միջուկային ծրագրի շուրջ բանակցությունները։ Ֆրանսիայում ապրիլին նախատեսված նախագահական ընտրությունների ելքը կվճռվի երկրորդ փուլում, գրում է Ֆրանսիայում Կոմերսանտի թղթակից Ալեքսեյ Տարխանովը։ Ըստ նրա ակնհայտ է, որ եզրափակիչ փուլի թեկնածուներից մեկը կլինի ներկայիս նախագահ Էմանուել Մակրոնը, բայց նույն վստահությամբ չի կարելի տալ երկրորդ թեկնածուի անունը։ Մակրոնի հավանական մրցակիցների թվում են աճկենտրոնամետ Վալերի Պեկրեսը, ծայրահեղ աճ թևի ներկայացուցիչ Մարին Լպենը և ուլտրաաճ Էրիկ Զեմուրը։ Վերլուծաբանի կարծիքով առաջին փուլում Զեմուրը զգալիորեն կթուլացնի Լպենին, բայց գրեթե չի ազդի Պեկրեսի քվեների վրա։ Եվ այս երյակից հավանական է, որ հենց Պեկրեսը հայտնվի երկրորդ փուլում, քանի որ խաղում է և աչերի և ձախերի դաշտում և կարող է հավակնել նաև Մակրոնի ընտրողների աջակցությանը։ Տարխանովը հիշեցնում է, պատահական չէ, որ Պեկրեսին կոչում են Մակրոն շրջազգեստով։
Ուրցածոր համայնքի նախկին ղեկավարի որդին կալանավորվել է, հայտնում են քնչական կոմիտեից, նա մեղադրվում է ոստիկանության ծառայողների նկատմամբ բռնություն գործադրելու համար։ Դեպքը տեղի էր ունեցել հունվարի 15-ին։ Ուրցածոր համայնքի նախկին ղեկավարի որդին դժգոհ լինելով, որ հորը բերման են ենթարկում ոստիկանության բաժին, մեքենայով դուրս էր եկել հանդիպակաց երթևեկելի գոտի և մեքենայի առջևի մասով հարվածել ոստիկանության Toyota-ին, ապա իջնելով մեքենայից սպառնացել էր ոստիկաններին, չենթարկվելով նրանց օրինական պահանջներին։ Մեքենայում հայտնաբերվել էին երկփողանի որսորդական հերացան և փամփուշներ։ Հունվարի 19-ին և 20-ի գիշերը Հայաստանի շրջանների զգալի մասում սպասվում է ձյուն։ Օդի ջերմաստիճանը 16-ից 18 աստիճանաբար կնվազի 6-ից 8 աստիճանով, Երևանում հունվարի 17-ից 18-ը, 20-ից 3-ը, 21-ին կլինի առանց տեղումների եղանակ, 19-ին 20-ի գիշերը սպասվում է ձյուն։ 39-ամյա բազմազավակ մայր Քրիստինա Մանուկյան նորերս լույս աշխարհ է բերել իր 10-րդ զավակին Մոնթեին, հայտնում են Շենգավիթ բժշկական կենտրոնից։ Մոնթեն Քրիստինայի 9-րդ որդին է։ Երեխան ծնվել է կեսարյան հատումով, 2 կիլո 700 գրամ քաշով և 47 սանտիմետր հասակով։ Սա 39-ամյա կնոջ 5-րդ կեսարյան հատումն է։ Բժշկական կենտրոնը նաև տեղեկացնում է, որ երեխան ու մայրը բավարար վիճակում դուրս են գրվել հիվանդանոցից։